Արդեն փոխած է թե ընթացքի մեջ։ Այս տարի ինչքան վերելակ է։ Այս տարի մոտ 600 վերելակ է։ Ընդհանուր միասին 2015 թվականից սկսած 1600 վերելակ է փոխել։ Մյուս տարի պլանավորում ենք ինչքան։ Մյուս տարի պլանավորում ենք 700։ 22-ին 500-ի կարգել փոխվելը։ Մինչ օրս փոխել ենք 1600 վերելակ, որից 600-ը այս տարի։ Մնում է 2600 վերելակ։ 18-ից մինչև մի 1600։ Ամենակարևոր թեման այն է, որ համատիրությունն իրական ընդդրություններ պետք է ունենա։ Որովհետև ֆորմա հիմա շատ մարդ չգիտեր, որ համատիրության ղեկավարն ինքն է ընտրում։ Այո։ Այսինքն նախ իրական ընտրություն պետք է լինի, իրանք պետք է համատիրության ղեկավարին ընտրեն, որ այդ ընտրված մարդն էլ իր պատասխանատվությունը զգա։ Մարդիկ էլ զգան, որ ինքը ընտրովի պաշտոնյա է եւ այն ու ամեն հաշվետվողականության ավելի մեծ մեխանիզմը կդնեն եւ այդպես շարունակ։ Վստահաբար, պարոն վարչապետ, եւ իհարկե երկրորդ կոմպոնենտը նույնպես, նույնիսկ այն համատիրությունները, որոնք լավ են աշխատում, իրենք բոլորը գրեթե կարիք ունեն միացան զրոյական կետի բերվելու, այսինքն ինչ որ մի ծավալով մենք պետք է աջակցենք եւ դուրս գանք այդ մեր սկզբունքի ելնելով այնտեղ, որտեղ փողեն ներդնում ենք անում բովանդակային փոփոխություն պետք է գա։ Այս երկու ասած իրար հետ պետք է բերեն, որպեսզի մեխանիզմը սկսի աշխատել, որ հավաքագրումներից սկսած եւ այլն սպասարկումը լինի պատշաճ պատճառ։ Բայց այս շենքի բնակիչ է։ Որ շենքի բնակիչ է։ Որ շենքի բնակիչ է։ Այս շենքի բնակիչ։ Բայց բանը։ Որ շենքերի բնակիչ եք դուք։ Այս շենքը, բայց հիմա ձեր վերելակը փոխված է, թե դեռ չէ։ Հա, այս էլ է փոխված։ 4-ը բարձրահարկելն է, բարձրը բարձրահարկելն է, փոխված է։ Իսկ ձեր այստեղ շքամուտքերը ներկած են, ձեր նրան են։ Սալիկա պատված է, նույնպես երկուսով։ Դե հիմա նոր մտածում ենք, որ նորոքելը նորոքել, բայց հետագա կառավարման հարցը դիտելնա կարևոր եւ համատերությունների բարեփոխումների մասին էինք մտածում եւ կարծում եմ այո, եթե ասենք երբ դա անենք, հստակ արդեն շենքերը բնակիչներ եւ իրենց ընտրված պաշտոնյան արդեն ավտոնոմ կկարողանան իրենց խնդիրները լուծել։ Որտե՞ղ շատ դեպքերում մարդիկ խնդիրն ենա, որ մարդիկ այդ համակարգի աշխատելու մեխանիզմը սկզբունքը չեն ճիշտ պատկերացնում։ Այ երբ որ պատկերացումները ճիշտ լինեն, հարաբերություններն էլ ճիշտ կստաբար։ Շատ լավ, դե ձեր վերելակները շնորհավոր։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Եկանք ձեզ բարև ենք նոր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այդ ձեզ մի հարց ունեմ ինձ հետաքրքիրա ձեր վերաբերմունքը, եթե կարելի է։ Ժամանակին ինչ-ինչ հանգամանքներում եղելա, որ բակերում տարբեր տարածքներ ցանկապատկել են եւ այլն եւ այլն, ընդ որում այսինքն մարդիկ վերցրել են իրենց համար օգտագործել են, բայց դա համայնքային նշանակությամբ։ Հիմա մենք մտածում ենք, որ ճիշտ է, որ ցանկապատերը վերացնեն, ու դա ոչ թե ինչ-որ մեկի սեփականությունն է, այլ սենց դա մարդիկ ընդհանուր օգտագործման հարևաններով օգտագործեն։ Պատա դա։ Ճիշտ է։ Ճիշտ է, չէ՞։ Ճիշտ է։ Որովհետև հիմա թիմն էլ է փոխվում, պետք է սոցիալական շփման միջավայր ստեղծել, որովհետև մտնում ենք շատ դեպքերում բակերը, ամբողջը ցանկապատեր, ամենայն հարգանքով լավ այդքան մշակել են, էսեն արել, շնորհակալություն ասենք, հիմա բերենք կարգի, որ էլի բաց տարածք լինի, երեխեքը մեծերը նստարան դնենք, ծաղիկ դնենք, ռոռոքում դնենք եւ այլն, որ այդ ընդհանուր օգտագործ ինքները պետք տեսնեն, որ սեղանատորները դրած հանդիպում ենք։ Հետ եմ ասում, նա մի բան կարելի է ասել պարոն Փաշինյան հաջորդ տարին ունենալու արդեն փրի։ Մի բան էլ ասում եմ, ինքներեք։
Toshaki փողը չի երկու։ 36000 դրամ այս մատրի մոտ։ Մի ժամանակ կա։ Չի երկու։ Դե կամաց-կամաց բարձացնում են եղբայր։ Երկու տարի առաջ։ Հենա մի րոպե։ Էս էլ մեր առաջի արդեն։ Հենա մի րոպե։ Երկու տարի առաջ ինչքան ա եղել Toshaki։ 18000։ Երկու տարի առաջ 28 երևի, չեմ հիշում լավ։ Մի քանի մանը բարձացել է 16-ը։ Մի քանի մանը, բայց չի եկով, մի ռոպե։ Գիտենք, բայց մի ռոպե։ Ես Toshaki-ով։ Մի ռոպե, ես Toshaki-ով։ Եղբայր, կրկնակի բաժին։ Վերջ 2018։ Ճիշտ եք ասում, ճիշտ եք ասում։ 2018 թվի տեսքով Toshaki-ներ կրկնապատկել են։ Նվազագույն Toshaki կրկնապատկել։ Ամի 36000 դրամ։ Հիմա որ առևտուր եք անում, քարտով եք անում, չէ՞։ Չէ, ես ֆիքեմ։ Որ առևտուրը քարտով անեք, մի ես ձևը չեմ, չգիտեմ։ Եղբայր, դրա բանկային քարտը ու ծողրելու բան չկա։ Գնացիք սուպերմարկետից կամ խանութից առևտուր եք անում, այդ քարտը դնում եք, ասում եք ես սրանով եմ վճարում, վերջ։ Որ բանկի իմիջայլոց, որ բանկի քարտա ձեր բանկը։ ՎՏԲ-ն։ ՎՏԲ-ն, այո, ծրագրին մասնակցումը, ճիշտ եմ, չէ՞ հիշում։ Քարտը։ Այդ ես գիտեմ։ Եղբայր ջան, բայց քան ասում եք, անկանխիկ ինչքան անկանխիկ առևտուր այս 10% էլ դրան ավելացնում։ Ես կբացատրեմ։ Բայց կնստում կոֆե խմում եք ինֆորմացիա իրա այդ բոլորը ինֆորմացիա բոլորին հասանելի։ Շնորհակալ ենք, լավ է, բարև։ Բարև։ Հաջորդ տարվա համար այս այգու համար նախագծում։ Հա։ Այստեղ երկու առաջ։ Ասի բարև ենք։ Հապարոտ կենթանիներին փողոցներից հավաքելու ենք տեղավորեն կացարաններ։ Հիմա մի հատ մեծ կացարան մեր կենթանիների խնամքի կենտրոնում ենք կառուցում։ Եվ 12 վարչական շրջաններում նախագծելու են կացարաններ ու հիմնական մասին տեղավորեն կենտրոն կառուցում։ Բայց կրկին օրենքով լուծումներ ենք անում, որ համակարգային ամբողջապես ոնց ենք հարցում։ Շնորհավ որ դե սեպտեմբերին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։